ճիշտ ասած հաշվարկը ինչ որ արել են այդ մեր այդ ով որ մտածում ադրա մասին հավատում եմ իրենց հաշվարկին աշխարհում էլ տեսնում եմ իրավիճակը ինչպես է մեր մոտ էլ կախված մեր շրջապատից մեր մոտ կարող է մի քիչ լավա բայց վտանգավոր է դեռ ազատել լրիվ ազատ քայլել ինձ պարտիկով պետք է մի քիչ սպասել կարող է պատահի հետո ասենք մի 10 օր հետո ավելի լավանա իրավիճակը բայց հիմա դեռ մի քիչ սպասենք իսկ այս ինքնամեկուսացման օրերը ինչպես եք անցկացրել ինքնամեկուսացված շատ բան ենք կարդում զարգանում ենք այնպես որ հետո տնեցիք բավականին հաճելի մարդիկ դուրս եկան ինչպես Իսկ այսօրվա տոնը ինչպես եք պատրաստվում նշել նեղ շրջապատով թորնիկներով երեխաներով ավելի նեղ այսինքն ավելի կուզենայինք լայնանենք բայց մի քիչ կաշկանդում ենք մեզ ինչպես տեսնում եմ գնումների ցուցակ ունեք առիթակ ունեմ համարյա վերջացրել եմ որ ասեմ շատ գներից շատ վախեցած եմ ոչ ամեն տարի միշտ այդ ժամանակները այս օրերին թանկություն լինում է այնպես որ պետք չի շատ ինչ որ ուրիշ բաների մասին խոսել էլ ուրիշ այսինքն թանկացումներ չեք նկատում չէ նկատում եմ բայց այսօր անցյալ տարի էլ եթե հիշեք նախանցյալ միշտ այս օրերին այն թարխունը ինչ է չէ օրինակ թարխունը շատ թանկանում է վաղը մյուս օրը արդեն կլինի այնպես ինչպես սովոր ենք այնպես որ դա լրիվ նորմալ երևույթ է որ այսօր թարխունը պետք է թանկ լինի Եթե վիրուսները նորից շարունակում է տարածվել ցանկալիա նորից սահմանափակում մեկուսացում միջև նորմալանա վիճակը մեգա սենսը նենց էլ կարիքավորն է դուս են գալի մարդիկ իրենց առևտուրն անում են այդքան է չէ հիմնական առևտրի գնումների իսկ այսօր քան որ հարության տոնն է ինչ եք ինչպես եք պատրաստվում նշել գնումներ արել եք արդեն ավանդական այո հա առցակտելը շնորհ են բոլորին զադիկ ուրախ զադիկ նման վիրուսներից էլ առում ամեն օր աշխատում ենք ընթացքը այս երկու օրվա ընթացքում շատ լավ է իսկ մնացած օրերը չէ 70%-ով առևտուր են գելը հիմա որ մենք ապրանքը բերում ենք եթե ծախում ենք մի օրվա մեջ հիմա ծախում ենք 3 օրվա մեջ այդ է ընդամենը այդ է իսկ համատած անցած տարիների այս օրերին ծատիկի հետ կապված ավելի շատ էր գնումներ իրականացվում չէ համեմատած անցած արվա չէ այս տարի չէ այս տարի շատ քիչ ենք արել որ մի ապրանքը ծախում ենք 100 դրամով, այս տարի ծախում ենք 70 դրամով կամ 50 դրամով։ Այդ է ծախում ենք։ Ինձ թվում է, որ վերահսկողությունից եթե իրավիճակը դուրս է գալիս, երևի ավելի ցանկալի է, որ ժողովուրդը անցնեն աշխատանքի։ Հույսով ենք, որ մեր արևը կդառնա այնքան ուժեղ, որ այդ հարցը նաև դրա շնորհիվ կմեղմանա։ Ինչպես եք անցկացրել այս մեկուսացման օրը։ Ես ճիշտ ասած աշխատել եմ, քանի որ մենք բժիշկներ ենք, ատամնաբուժներ ենք եւ սպասարկել ենք մարդկանց, ով անհապաղ օգնության կարիք ունի։ Ուրիշ ռեժիմով ենք աշխատել, պլանային գործեր չենք արել, բայց շտապի համար օգնություն ենք ցույց տվել մարդկանց։ Ինչպես կգնահատեք վիճակը մարդկանց մեջ կա խուճա, անհանգստություն թե ոչ։ Կան մարդիկ, որոնք շատ վախեցած են, շատ երևի քան պետք է, չգիտեմ։ Ինձ այդպես է թվում, որ հոգեբանական բավականին ծանր վիճակում մարդիկ կան։ Ուժ աշխատողների շատերի մեջ այսպես տարակարծություններ կային։ Մի մասը կարծում է, որ այդքան էլ վտանգավոր չի այս վարակը, ինչպես որ ներկայացվում է։ Նաև ձեր դիտարկումը։ Ես էլ եմ այդ կարծիքին համամիտ եմ, որ երևի ինֆորմացիոն այդ խոճապը շատերի ուղղացված։ Ես էլ եմ այդպես կարծում, աշխարհում ավելի շատ ծանր հիվանդություններից շատ ավելի մեծ թվով մահացություն կա, բայց դրա մասին ինֆորմացիան չի տարածվում, այնպես որ ինձ էլ է թվում, որ երևի նպատակային չափազանց խտացված էր այդ ամեն ինչը։ Եթե գտնում են, որ պետք է երկարաձգեն եւ անհրաժեշտություն կա, ուրեմն պետք է երկարաձգեն։ Ես հորդորում եմ ժողովրդին, որ բոլորը դարձի գան, ապաշխարեն, որտեղ շատ է չարացել ամեն ինչ,
Եվ աստված իր բարգությունը թափել է մեզ վրա, մենք պետք է բոլորս բակ և ծոմ պահենք, որպեսզի կարողանանք դուրս գանք այս վիճակից։ Միակ փրկությունը սա է, ուրիշ փրկություն չկա։ Այո, ես ինքս Սուրբով Անես եկեղեցու ծառայողներից եմ, երգչախմբի երգիչներից եմ, 26 տարի ծառայում եմ եկեղեցում և գտնում եմ, որ այդպես է ճիշտը։ Այսօր հարության տոնն է, ինչպես եք պատրաստվում։ Պատրաստվում եմ, գիտեմ, որ Քրիստոս հարյավի մեռելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի, մեզ և ձեզ մեծ ավետիս։ Թող մեր ժողովրդի վրա լցվի Հիսուսի լույսը, ավետիսը և այս բոլոր չարիքները մաքրվեն մեր Հայաստան աշխարից և ամբողջ աշխարից, և բոլոր ժողովրդին խաղաղություն դինի։